Աշխատանքի սոցիալական հանձնաժողովի արգելի նախագահ, ազգային ժողովի արգելի պատգամավորներ, արգելի գործընկերներ, ես կփորձեմ հակիրճ ներկայացնել, իրականում հակիրճ կներկայացնեմ հիմնական փոփոխությունները, եւ վստահ եմ բոլորիդ մոտ հարցեր կառաջանան եւ քննարկման առիթ կունենանք, որի արդյունքում ի վերջո կունենանք վերջնական այն փաթեթը, որի նպատակին ուղղված էր ամբողջ փոփոխությունները եւ բազմաթիվ քննարկումները, որ մենք համատեղ իրականացրել ենք։ Ըստ ծավալույն ծավալների իմաստով թվային, եթե փորձենք ներկայացնել, իրականում թվային ցուցանիշը դա ոչինչ է, աշխատանքային ՀՀԳԿ-ն ծավալի փոփոխությունը որ կատարել ենք, բայց ցուցանիշային իմաստով 122 հոդված, եթե չեմ սխալվում, փոփոխությունը կենթարկի, կամ խմբագրել ենք, կամ նոր լրացում, նոր փոփոխություն ենք իրականացրել։ Փորձեմ հակիրճ ներկայացնել եւ սկսեմ տարիքային սկզբունքով։ Ինչպես գիտեք, նախարարության մոտեցումը ընդհանրապես աշխատանքի սոցիալական արդյունքը տարիքային սկզբունքով է գնում, այդպես պատճառով նույն տրամաբանությամբ փորձեմ ներկայացնել։ Եվ այսպես սկսենք 18 տարեկանի քաղաքացիների վերաբերող, այսինքն մինչև 18 տարեկան անձանց աշխատանքին վերաբերող կարգավորումներին։ Ըստ էության մի շարք փոփոխություններ են կատարել այդ ոդվացի վերաբերյալ, հստակ տարիքային խմբերի համապատասխան փոփոխությունը վերաբերվել են ժամային գրաֆիկի, օրինակի համար 18-ից 15 տարեկան երեխաներ կաշխատեն որական մինչև 4 ժամ, սակայն շաբաթական տասկում ոչ ավել, քան 12 ժամ, 15-ից 16 տարեկան երեխաներ կաշխատեն շաբաթական մինչև 24 ժամ։ Ինչպես նաև եւս մի անգամ շեշտադրվել է պարտադիր կրթության համար սահմանված ժամանակից դուրս աշխատանքային գործառույթներ իրականացնելը եւ հստակեցել է ինչով չեն կարող զբաղվել երեխաները։ Դա հստակ ու առաջնորդվել ենք նման փոփոխություններ կատարելուց, դա ԱՄԿ-ի 172 կոնվենցիայից, 138 կոնվենցիայի եւ երեխաների իրավունքների մասին նաեւ կոնվենցիայով առաջնորդվել ենք այդ փոփոխությունը իրականացնելուց։ Եվ երբ որ խոսում ենք երեխաների մասին, մեկ այլ կարևոր նորարարության փոփոխության մասով կուզենայի հանդիպել, դա այն խնդիրը, որ մենք ունենք կրթությունից դեպի աշխատաշուկա առաջնորդվելու գնալու խնդիրը, որ առկա է, եւ այդ իսկ պատճառով որ նոր հոդված ենք ավելացրել, որով նախատեսվում է փորձնակի ինստիտուտի կարգավորումը։ Մի փոքր, քանի որ նոր կարգավորումը միջապայտային չկար, փորձեմ ավելի մանրամասն ներկայացնել։ Փորձնակները այն քաղաքացին են, որոնք 2 ամսվա ժամանակահատվածում անցել են աշխատանքային պրակտիկա որևէ գործատուի մոտ։ Ի տարբերություն ԱԿ-ի մեր մեխանիզմներից առանձնատություններ ունի։ Առաջինը, եթե հիմնականում մեր ներկայիս պայմանության բուհերն են ուղղորդում որևէ այլ տեղ պրակտիկա անցնելու, այս պարագայում քաղաքացին ուսանողը որևէ կրթական հաստատությունում կամ մի տարի ավարտելուց հետո ժամանակահատվածում կարող է ինքը որոշել, որ գործատուի մոտ անցնի պրակտիկա։ Պրակտիկայի սահմանափակումները հետևյալն են, փորձնակություն կներեք ավելի սենց ձևակերպեմ, առաջի հերթին տևողությունը մինչև 2 ամիս է, յուրաքանչյուր գործատուի մոտ 1 անգամ կարող անցնել, հաջորդը դա տվյալ գործատուի մոտ իր աշխատողների թվից 10%-ից ավել չի կարող լինել, այսինքն մոտավորապես շեմնել ենք դրել սահմանը, որ առնվազն 10 հոգի աշխատող պետք է ունենա, որից հետո մի հոգի կարողանա ընդգրկի։ Հաջորդիվ կարևոր կարգավորում նաև ինչքան օրական տևողությունը ժամային, շաբաթական 5 օր, 4 ժամից ոչ ավել եւ շաբաթական 20 ժամի սահմանումները։ Դա կարևոր փոփոխությունների մասով առաջադառնալ։ Հաջորդիվ կուզենայի նույն դրամաբանությամբ շահանակելով առաջադառնալ նաեւ երեխաների խնամող այն կանանց, որոնք երեխաների խնամքով են զբաղվում, իրականացնում եւ որոշակի փոփոխություններ ընդլայնել ենք, կատարել ենք այդ հոդվածներում։ Հիմնական ուղղվածին առաջի տարիքային փոփոխություններն են, միջև քանի տարի որ սահմանումներ են փոփոխել, նաև ճկունություն են ապահովել։ Եվ այսպես փորձեմ մանրամասնել, հնարավորություն ունեմ ոչ թե միջև 1 տարեկան երեխա խնամող աշխատողին իրավունք տալ նվազեցնելու աշխատաշամնակ, այլ նաև միջև 2 ամիս։ Հաջորդ ճկունությունը, որ ապահովել ենք, դա գիտեք, որ կարգավորումը նախ արկա կարգավորումը միջև 1.5 տարեկան լրանալը, կինը իրավունք ունի իր 30 ռոպեանոց ընդմիջումներ, 30 ռոպեանոց արկա ընդմիջումները տեղափոխելու միավորում կամ օրվա սկիզբ կամ օրվա վերջ կամ միավորելով իր հանգստի ընդմիջման հատվածին։ Եվ այլն, եթե նախկինում 1.6 էր, այսպես այս նույն տրամաբանությամբ տեղափոխել ենք, դարձել ենք 2 տարեկան։ Հաջորդը կուզենայի կարևոր փոփոխությունը, որ նախկինում չկար եւ ստացան վերջի քննարկումների կամ կարիքից ելնելով, դա նախագծում ամրագրել ենք աշխատանքային հարաբերություն բռնության կամ ոտնձգության հասկացությունը։ Ավելին,
առաջնորդվել ենք այդ հոդվածը մշակելիս ԱՄԿ-ի 150-րդ կոնվենցիայի սկզբունքներով, փորձեմ մի քանի մանրամասներ կարող 150 կոնվենցիա նաև հիմք է ընդունվել ԱՄԿ-ի նույն 101 և 106 կոնվենցիա 101-րդ կոնվենցիայի վերաբերյալ նաև առաջարկները Եվ ըստ էության նաև կարևոր հստակեցում ենք մցրել նաև արգելել ենք ամրագրել ենք օրենքով արգելքը սեռական ոտնձգության եւ հասկացություն ներառել օրենքում։ Հաջորդ փոփոխությունը, որ կուզենա առանձնանալ կենսաթոշակային տարիքի խնդիրն քաղաքացիների համար աշխատողներին, դա գիտենք բոլորս, որ շատ կենսաթոշակային տարիքի մարդիկ կան, որոնք ցանկանում են շարունակել աշխատել եւ ավելին աշխատանքը շատ դեպքում նաեւ սոցիալական խնդիրներ է լուծում։ Սոցիալական դա ոչ միայն տնտեսական, ոչ միայն տնտեսական, նաեւ սոցիալական խնդիր, այսինքն active aging-ի սկզբունքից ելնելով, մեր աշխատանքային ձգրկում 113-րդ հոդվածում կար աշխատանքից ազատման հիմքը։ Այդ հիմքը մենք արդեն այլևս չի լինելու նախագծով առաջարկում ենք անել այդ հիմքը։ Հաջորդը, վստահ եմ կհիշեք, աշխատանքային ձգրկում այս պայդրությամբ ամրագրված է, որ կենսաթոշակային տարիքի անցած քաղաքացու հետ անորոշ ժամկետով պայմանագիր կնքելը հնարավոր չէ։ Այս փոփոխ նախագծում նույնպես այդ հնարավորությունը սահմանել ենք, ինչը հնարավորություն կտա մարդկանց շարունակել և գործատուն և աշխատողին փոխադարձ համաձայնության պարագայում շարունակել իրաց աշխատանքային հարաբերությունները։ Աշխատանք որոշակի սոցիալական եւս կարելի ասել բաղադրիչի փոփոխություն երաշխիքի, որը կուզենա ուշադրություն դարձնենք, դա նախապատության իրավունքը։ Դա որոշակի կատեգորիային աշխատանքային պայմանագրի լուծման դեպքում եւ հետեւաս սկզբունքներ աշխատողների քանակի կամ հաստիքների կրճատման դեպքում աշխատանքային պայմանագրի լուծման պարագայում աշխատանքում մնալու նախապատվություն իրավունք է սահմանվել հաշմանդամություն կենսաթոշակի իրավունք ունեցող նախկին զինծառայողների, ինչպես նաև ֆունկցիոնալ խորը աստիճանի սահմանափակման հաշմանդամություն կենսաթոշակ անցած ստացող նախկին զինծառայողների կամ զոհված, մահացած կամ անհայտ բացակայող կամ մահացած ճանաչված զինծառայողների ընտանիքների անդամի, ամուսնու, երեխայի, հայր, մայր, հարազատ քույր, հարազատ եղբայր, պապ կամ տատ իրանց համար։ Հաջորդի փոփոխությունը, որ կուզենա ներկայացնել, դա հանգստի իրավունքի վերաբերող մի շարք փոփոխությունները։ Ինչպես գիտեք, ներկայի պարագայում, եթե աշխատողը դիմում չի ներկայացնում և չի ցանկանում գնել հարցակորտ, գործատուն որևէ իրազորություն չունի մարդուն հարցակորտ ուղարկելու։ Նոր կարգավորումով մենք արմագրել ենք, որ 2.5 տարի անընդմեջ եթե աշխատողը դիմում չի ներկայացում, գործատուն իրավունք է ստանում աշխատողին իր հայեցողությամբ ժամանակահատվածում ուղարկել հարցակորտի։ Բացի դրանից, նաև որոշակի փոփոխություն ենք ենթարկի, եթե գործատուն չի տրամադրում աշխատողին հարցակորտ իր դիմումի համաձայն, ապա նաև նախատեսել ենք տուժանքի 0.15%-ի շրջան սահմաններում։ Հաջորդ խնդիրը, որ մեր մոտ առկա էր, դա ինչպես գիտեք, հիմնական պրակտիկայում մեր մոտ աշխատանքը աշխատող գործատու հարաբերություն սկսելուց հետո 6 ամիս անց էին նոր հարցակուրտներ տրամադրում, այդ հնարավորությունը մենք ավելի ճկունացրել ենք և աշխատող գործատու հայեցողության վրա ենք թողնում, թե երբ կարող է գործատուն հարցակուրտ տրամադրել աշխատողին, եթե դիմումը բնականը առկա է։ Հաջորդ հարցակուրտների մասին խոսալուց նաև ուսումնական հարցակուրտի տրավման դեպքերն ենք ստակեցրել և ունենք արդեն։ Աշխատողին հնարավորություն տրվում աշխատատեղը պահպանելով ուսման ոչ ժամանակահատվածում, բայց ոչ ավել քան 2 տարի գործատու համաձայնությամբ ուսումնական հարցակուրտի ձևակերպելով օտարերկրյա ուսումնական հաստատությունը բարձրացնելու որևէ նպատակով, որի ընթացքում բնականը աշխատավարձի վճարում, սակայն աշխատատեղը պահպանվում է։ Հաջորդը, որ կուզենայ անպայման ուշադրություն դարձնենք, դա վստահություն կորցնելու հիմքերն են։ Ավելացրել ենք ավելար 2 վստահության կորցնելու հիմքերը, որից մեկը գործատուն իրավունք ունեն աշխատողի հետ կնքած աշխատանքային պայմանագիր լուծել, երբ աշխատավայրում կամ աշխատանքային պատակություն կատարման ընթացքում խախտվել է աշխատողների անվտանգության, ապահովման
եւ առողջության պահպանության մասին կանոնները, որի հետևանքով վտանգվել է անձանց կյանքն ու առողջությունը, մեկ այլ վստահություն կորցնելու հիմքը, գործատուի հնարավորություն է տրվում աշխատողի հետ լուծել աշխատանքային պայմանագիրը, եթե աշխատողն անօրինական օգտագործել է գործատուի համակարգչային տեխնիկան կամ տեղեկատվական համակարգերը, որի միջոցով ձեռք են բերվել աշխատանքային կամ անձնական տվյալներ եւ իրականացնել տվյալների անօրինական օգտագործում, որոնք խաթալ են գործատուի բնականոն աշխատանքը։ Սա այս փոփոխությունը այս վստահության կորցնելու ինքը ստեղծությամբ նոր աշխատող գործատու հարաբերություններում զարգացող թվային տեխնոլոգիաների կիրառման պատճառով ենք առաջ բերել։ Հաջորդ կարգավորումը կուզենայի պահումների և գանձումների մասին ներկայացնել։ Այսպես կոչված ունենք պրակտիկայում ավանսով տրվող գումարների մասով։ Այս պայմանությամբ եթե գործատուն ավանսով տրամադրում է գումարը, գործատուն հնարավորություն չուներ հետ գանձելու այդ մեխանիզմը։ Այդ մեխանիզմը մենք նույնպես դրել ենք նոր փոփոխվող օրենքում։ Որոշակի փոփոխություններ ենք ենթարկել նաև աշխատանքային պայմանագրի պարտադիր ներառվող կետերի մասով, մի քանիսը կուզենայի հնչեցնել։ Դա աշխատանքի վայր հասկացությունը անպայման պետք է նշվի, աշխատաժամանակի շաբաթական տևողությունը, գործատու աշխատող փոխադարձ ծանուցման եղանակները, հաջորդը կուզենայի, որ անպայման ուշադրություն դարձնենք նաև ուղիղ ամրագրել ենք, որ աշխատանքային պայմանում նշվել է աշխատավարձի չափը, պետք է ներառի աշխատավարձից վճարվող հարկերը, սոցիալական կամ օրենքով սահմանված պարտադիր այլ վճարները։ Եվ որոշակի այլ լրացումներ են կատարել այդ հոդվածում։ Հաջորդը, որ կուզենա անդրադառնալ, եթե որ խոսում ենք արդեն պայմանագրերից, դա աշխատողի նախաձեռնությամբ աշխատանքային պայմանագրի լուծման կարգավորումները դարձել են առավել ճկուն, և այդ ճկունությունը վստահ եմ երկու կողմին շահավետ են։ Մի տարբերակը, առաջինը, որ կուզենայի ուշադրություն դարձնենք, ներկայացնել ավելի մանրամասն, դա գործատուի առաքության բացակայության դեպքում աշխատանքային պայմանագիրը կարող է լուծվել աշխատանքից ազատվելու մասին դիմումի նշված ժամկետում, ինչպես գիտեք, ներկայիս դրությամբ 30 օրվա ժամկետ կա դրա փոխարեն, այսինքն հնարավորություն է տրվում, եթե երկու կողմը համաձայն են, հանգիստ աշխատանքային հարաբերությունը ավարտեն։ Նաև հաջորդի կարգավորումն է նույն հարցի շուրջ, դա աշխատանքային պայմանագրում աշխատողի աշխատանքից ազատվելու մասին դիմումում նշված այս ժամկետում լուծելու վերաբերյալ գործատուի առարկության դեպքում աշխատանքային պայմանագիրը լուծվում է գործատուի նախապես ծանոթացելու համար օրենքով սահմանված ժամկետները լրանալուց հետո։ Նաև որոշակի պատասխանություն ենք նախատեսել, եթե աշխատողը չի պահպանում նշված ժամկետները։ Մեկ այլ կարգավորում, որ ուղղված է դա մասնագիտական ուսուցման վերաբերյալ, դա հստակեցվել է մասնագիտական ուսուցման մասին պայմանագիրը ինչպիսին կարող է լինել և հստակ իր կառուցվածքը։ Նաև, քանի որ գործատու աշխատող հարաբերությունը սկզբի մասին, նաև կուզենայի անդրադառնալ մեկ այլ փոփոխության մասով, ինչպես լրացումները կատարվելու աշխատողի ընդունման ժամանակ պարտադիր պահանջվող փաստաթղթերի ցանկը, հանվել է պարտադիր համարվող բոլորս հայտնի հանրային ծառայության համարային շքամ դրա մասին բացակայության մասին տեղեկանքի պարտադիր պահանջը, եթե աշխատանքի ընդունվողը հանդիսանում է Հայաստանում ՀՀ-ում կառուցության կարգավիճակ չունեցող օտարերկրյա քաղաքացի կամ քաղաքացիություն չունեցող անձ և փաստացի չի գտնվելու Հայաստանի Հանրապետությունում, նշեմ այս կարգավորումը նաև օժանդակել է հետագայում արդեն վերջնական տարբերակի արդեն բերվող փոփոխությունների արդյունքում, դա հեռավար աշխատանքի կարգավորումը, որը վերջնական փուլ ունի այս պայմանությամբ։ Նաև կարգավորումն է հստակեցումն ենք ապահովել, կարգավորումն ենք նախատեսել գործատուի ղեկավար պաշտոն անձած աշխատանքի վերաբերյալ աշխատաժամանակի խնդիրը հետևյալն է, որ ընդգրկի գործող կարգավորումը սահմանված է, որ գործատուի ղեկավար պաշտոնատար անձանց ծամած աշխատաժամանակը գերազանցող աշխատանքը արտաժամյա չի համարվում, և որոշ դեպքերում տեղի ունենում խախտումներ, ստեղությամբ այդ փոփոխությունները կատարել ենք, հստակեցել ենք, ովքեր են այդ ղեկավար պաշտոնյաները, նաև նախատեսում է օրենքի ընդունումից հետո նաև հավելյալ արձակուրդային օր նախատեսել տվյալ կատեգորիայի աշխատակիցների համար։ Հաջորդը, որ կուզենայի
Դառնալ փոփոխության դա լայնվել աշխատանքային պայմանագրի լուսման օրինական պատճառ չհամարվող հանգամանքների ցանկի փոփոխությունը։ Գործատուի նախաձեռնությամբ աշխատանքային պայմանագրի լուսման օրինական պատճառ չեն կարող համարվել մաշկի գույնի, ինչպես նաև աշխատողի գործնական հատկանիշները չկապված այլ հանգամանքները։ Ըստ էությամբ մենք իրականացրել ենք դա ԱՄԿ-ի 111-րդ կոնվենցիայի պահանջների համապատասխան։ Հետաքրքիր է, իմ մոտ պրեզենտացիան նորմալ չեմ տեսնում։ Եթե ձեր մոտ երևում է, շատ լավ է։ Լավ, շարունակեմ։ Արտաժամի աշխատանքի վերաբերյալ փոփոխությունը հստակ ունենք այս պայմանագրությամբ գործող աշխատանքային ձգրքի սահմանումը հստակ դեպքեր, որի դեպքում արտաժամի աշխատանքը կարող է լինել։ Նոր ճկունություն ենք ապահովում, եթե երկու կողմերի համաձայնություն կա, ապա կարող է արտաժամի աշխատանք իրականացնել աշխատողը եւ բնականա վճարվել դրա համար, բայց բնականա որոշակի սահմանապակումներ պահպանել ենք։ Հաջորդ փոփոխությունը, որի վերաբերյալ խոսեմ, հստակեցվել են վերջնահաշվարկ չկատարելու դեպքերը։ Գործատուն աշխատողի հետ վերջնահաշվարկ չի կատարում, եթե աշխատողը նույն գործատուի կամ օրենքով սահմանված կարգով իրավաճող ճանաչված գործատուն առանց աշխատանքային պայմանագրի լուսման փոխադրման, տեղափոխման, փոխադրումը կամ տեղափոխումը այլ աշխատանքի։ Հաջորդ փոփոխությունները իրականում փաթեթը, հատվածը, որը կուզենայի անդրադառնալ, խոսքը վերաբերում է կոլեկտիվ աշխատող գործատու, ոչ թե աշխատող գործատու հարաբերությունը ավելի գլոբալ խնդրին, դա կոլեկտիվ աշխատանքային հարաբերությունների վերաբերյալ բավական մեծ փոփոխություն են կատարել, չնայած ոչ ամբողջական, քանի որ այս պայմանագրությամբ քննարկման մշակման փուլում է արմիությունների մասին, արտաքսական միությունների մասին եւ գործատուների միությունների մասին օրենքները, եւ այդ դրամաբանության բավական փոփոխություն դեռ չեն կատարած բլոկում, նախատեսում ենք ելի փոփոխությունը, դա այն համատեքստում կլինի, երբ որ այդ երկու օրենքների վերջնական տարբերակները ունենանք եւ ամբողջական փաթեթ կներկայացնենք։ Ուստայեմ դեռ մենք քննարկելու ունենք մեր սոցիալական գործընկերների հետ, թե արմիությունների մասով, թե գործատուների մասով, թե նաեւ կոլեկտիվ հարաբերությունների մասով կարգավորման։ Չնայած նշեմ, որ եւս մի անգամ, որ այս փոփոխությունը ըստ էության, որ ներկայումս դեռևս կատարվում են, դա 87-րդ կոնվենցիայի 5-ը ենք վերցրել, 135-ը, 98-ը եւ այլ դիրեկտիվաներ արդեն որ կիրառել ենք այս փոփոխություններով։ Այսքանով փորձեմ սահմանափակել եւ ավելի շուտ ժամանակ տալ քննարկումների, հարց ու պատասխանի եւ նոր գաղափարներ, նոր առաջարկներ կամ նկատված վրիպակների մասով։ Նշեմ, որ այս փոփոխությունը երևի թե ամենաներառականներից մեկն է, այսինքն մասնակցայիններից մեկն է, որը բոլոր թե սոցիալական գործընկերներ բավական ակտիվ քննարկումներ են ունեցել, ոչ միշտ իրար հետ համաձայնվել ենք, բայց ամենավ քննարկել ենք եւ փորձենք նաեւս ընդգրկել, թե հասարակական սեկտորի ներկայացուցիչների ապաշտպան կազմակերպության, թե քաղաքական տարբեր ուժերի ներկայացուցիչների ակտիվ մասնակցությամբ, թե արդեն կառավարության անդամ տարբեր գերատեսչությունների հետ քննարկումների ժամանակահատվածում բավական մեծ փոփոխություն են կատարվել, հնարավոր են որոշակի վրիպակներ լինեն, ինչի մասին կուզենամ նաև լսել այսօր, նաև առաջարկներ ստանալ նոր գաղափարների։ Եվ կարևոր մի բան, արդեն խոսքից մեջ նշեցի, որ մենք սրանով չենք սահմանափակում փոփոխությունները աշխատանքային ձգրքի, ավելին արդեն հաջորդիվը գալու է նաև հեռավար աշխատանքի նոր կարգավորումը, եւ հետագամ ավելյալ ելի փոփոխություններ ենք նախատեսել, եւ ավելին բոլորս գիտենք, որ նախատեսում ենք նոր ինստիտուտի ներդնումը, արտադատական ինստիտուտի, աշխատանքային վեճերի արտադատական ինստիտուտի ներդնումը։ Այսինքն աշխատանքային օրենսգրքի փոփոխությունը դա կարծրացած մի մեխանիզմ չի, քանի որ աշխատող գործատու հարաբերությունները զարգանում են եւ կյանքները զարգանում եւ տեխնոլոգիաներն են զարգանում, դրա համար վստահ եմ, որ սա վերջի փոփոխությունը չի, ավելին դեռ աշխատելու տեղ ունենք, դեռ զարգացնելու տեղ ունենք եւ բոլոր դեպքերում ակնկալում եմ այսօրվա ձեր դիտարկումն առաջարկներ լսել եւ եւս մի անգամ շնորհակալություն հայտնել Գլխադասեն Ազնաժողովին ակտիվ մասնակցելու եւ այսօրվա քննարկումը կազմակերպելու եւ մեր միջազգային գործընկերոջը, որը միշտ մեզ օժանդակում էր մեր ակտիվ քննարկումների գործընթացներում։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, նախագիծը ներկայացնելու համար եւ ժամանակի մեջ տեղավորվելու համար։ Արգելի գործընկերներ, արդեն
հարցերի համար հայտերը եկել են ըստ գրանցման հաջորդականության ես կտրամադրեմ ձայնը այդտեղից այսքան դուք կարող եք ընտրել որ որտեղից հարմար է բայց ցանկալի է այդտեղից պատասխանել պարոն Սարգսյան հարցերին դահլիճում կա շարժական խոսափող Էլեն Մանասերյանը խնդրեմ առաջ շարքում մեր կամավորներին պիտի խնդրեմ ուշադի լինեն եւ բարձրախոսը տեղափոխեն այնտեղ որտեղ ունեմ հնչեցնում համեցեք շնորհակալություն հարգելի գործընկերներ շնորհակալ եմ պարոն Սարգսյան շնորհակալություն նախագծին